Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք Երկրից իր մեկ ток-շոուին։ Թողնելով հետևում առաջին ձախողված ամուսնությունը, Տիկին Շողիկը հենց այսպես էլ ծանոթացավ իր երկրորդ ամուսնու Կարապետի հետ։ Մի ամիս շարունակ միմյանցով հրապուրված զույգի հանդիպումները հենց հանրահավաքների ժամանակ էլ տեղի էին ունենում։ Գնում էինք ցույցի միտինգների մոտ, հանդիպեցինք Կարապետին։ Սակայն ինչպես առաջին, այնպես էլ երկրորդի դեպքում Տիկին Շողիկը հղի վիճակում վերադարձավ հայրական տուն։ Երկու ամուսնություններս չստացվեցին, երկու երեխեքս ունեցել եմ հայրական տանը։ Այսօր արդեն Տիկին Շողիկի աղջիկը ծաղկավաճառ Թամարան առանձին է ապրում ամուսնուց, Ղարիբից, սակայն սեռական կարիք եմ զգում, մետ մեկ գնում եմ Ղարիբի մոտ։ Ինչու վերջ դրվեց մոր և դստեր ամուսնություններին, որտեղ են նրանց ամուսինները և ինչու է այս ամենի հետ մեկտեղ լարված Շողիկի հարաբերությունները նաև հարազատ եղբոր հետ, կպարզենք Երկրից իր մեկ ток-շոուի տաղավարում։ Ցուցարարը կիսաբաց լուսամուտներից ներս։ Ցուցարար կնոջ պայքարը շարունակվում է մինչ օրս, բայց այս դեպքում արդեն աղջկա և թորնիկի բարեկեցության համար դիմավորում ենք Շողիկ Պողոսյանն է մեր տաղավարում։ Բարի երեկո, ինչպես ստացվեց, որ ծանոթացաք այդ տղամարդու հետ։ Միտինգների ժամանակ հանդիպեցինք Կարապետին, այդտեղ մի ամիս իրար հետ մանգալուց հետո ես ընտրեցի Կարապետին, որ դուք նկատեցիք նրան։ Ես էլ նկատեցի, դե սկզբնական շրջաններում ինքն է նկատել, ինքը առաջարկություն արեց, հետո արդեն ես։ Բայց որքան էլ, որ հիմա մենք գուցե այսպես ժպիտով ենք խոսում, շատ կարճ է տևել ձեր միասնությունը, ինչու՞։ Որովհետև ինքը, ես չգիտեի, որ ինքը հոգեկան հիվանդանոց ապարկե, ես հղի վիճակում եմ եղե, որ միտինգների վախտը իրան սովետաշն տարան, հենց միտինգի տեղից տարան սովետաշն, ընդեղ հոգեբանը ինձ որտեսավ հղի վիճակով, ասեց, ձեր կինն է կարո, ասեց, հա, ասեց, բա ինձ մոտիկացավ, ասեց, Տիկին ջան, ասեց, դուք չեք բախենում, որ ինքը հոգեկան Իվան տղամարդ է, դուք ոնց եք ամուսնացել ու այդ վիճակին պետք է ունենաք երեխա։ Դուք արդեն օրինական ձևակերպել էիք ձեր միությունը, ուղղակի իրար հետ էիք ապրում, թե նույնիսկ չէիք սկսել։ Ես ապրել եմ Կիսուրիստան մեջ, ահա, ունեցել եմ Թամարայիս, ընդեղ քիչ առաջ տեսանյութում ասում էիք, որ երկու երեխաներին էլ ունեցել եք հայրական տանը։ Հայրական տանը ես հղի վիճակում եկել եմ ընդեղ։ Հիմա որտեղ եք ունեցել։ Հիմա ունեցել եմ հայրական տանը։ Լավ, եթե երկու երեխաների մասին խոսք գնաց, ապա առաջին ամուսնությունը ինչի չէր հաջողել։ Ուրեմն ինքը, ես չգիտեի, որ խմուշկի հետ ինքը սեր ուներ, գնալուց անցել է մի ժամանակ, ինքը խմիշկ օգտագործեց ու անթատ վեճերի մեջ էին կնգնում։ Ինչքան է տևել ձեր առաջին ամուսնությունը։ Երևի մի երկու տարի։ Առաջին ամուսնությունից ունեք տղա։ Հա, իսկ երկրորդը Թամարաս Կարապետից է։ Կարապետի հետ վերջնական բաժանումը երբ եղավ ու ինչի պատճառով։ Ինքը խմիշկի ազդեցությամբ է։ Էլի խմում է։ Հա, ու անթատ ոնց որ վեճերի մեջ լինեինք։ Նա ձեզ օգնել է երեխային խնամել, հոգտարել է։ Ոչ մի բանով։ Երբ եք հանդիպել վերջին անգամ։ Չենք էլ հանդիպել։ Չեք տեսել։ Թամարան այսօր 28 տարեկան է, դուք գրեթե 29 տարի, ուզում եք ասեք, չեք տեսել այդ մարդուն։ Չենք տեսել։ Ամենայն ազնվությամբ չենք տեսել։ 29 տարի անց ես ուզում եմ տեսնեք դուք ձեր երկրորդ երեխայի հորը։ Շփոթվել պետք չէ, լսեք թե նա ինչպես հիշեց ձեր բաժանման պատճառները։ Շողիկին մանգալացողից։ Ոյոմոն։ Մանգալացողից։ Ոյոմոն։ Շողիկ, ես ունեմ տուն, ունեմ տեղ, արի գյուղում ապրեմ, կամ ստեղ ապրենք, կամ ստեղ խաղալիք չի, մենք չենք հաշտավի։ Ես իրա հետ երկար չեմ ապրել։ Չհարմարվի իրար, ախր սիրած ունես,
խալաստով տղա, ազապ տղա, թույցերի հետ Ղարաբաղյան շարժվալ, բանով Իրան, հանդիպել եմ, Իրան աղել եմ, իմ կարչ ուղեղով, իմ կարխով, իրավոք չունի իմ աղպերը գնանկա, իմ հերը մերը իրավոք չունեն գնանկան, այն չի մար, պատճարը սիրականըտ որ գնանկա, մի հետ հաշոտե են չէր, անմուր տղա ես, դասեր աղրտու էր անում իրա ես, խանդիները սեն է, որ սիրացի մոմենտ, էտ է, հասկացար, ես խանդոտ եմ, կոպիտ եմ, խանդոտ եմ, բայց պահող եմ, կյանքում 7 տարի, 8 տարի իրա հետ ավել ապրել ենք, իմ մատը իրան չի կպե, երեք անգամ մատապեր հետ է զլատավե, իրանից հոշեր մի խոսքով բաժանվեցինք, մոտ մի 6-7 տարի ավել չեմ ամուսնացես, սպասողական դիրքում եմ եղել, որ կգա, բայց չէ. Ո՞նց եք մեկնաբանում։ Շատ սովորական հրեշան, հիմա ես ինքը որ խմիչքի հետ ծեր ունի, ես ո՞նց կարամ ապրեմ իրականում։ Չի համապատասխանում, հա իրականությանը։ Չէ։ Դավաճանություն չի եղել։ Ոչ, սաղ սուտ սխալ։ Տիկին, գիտեք, իր խոսքը բավականին համոզիչ էր և անկեղծության շունչ կար։ Ես ուզում եմ հասկանալ, դուք միայն բաժանվել եք զուտ նրա համար, որ ինքը խմիչքի հետ ծեր ուներ։ Մինակ խմիչքը չէր, այլ լավ էլ ծեծում էր, վաղտա եղել դանակակաշերին վրա։ Բայց ամուսնու խոսքում մի հետաքրքիր բան էլ հնչեց, որին ես ուշադրություն դարձրեցի, ամենավերջում ամփոփելուց ասեց, որ 7-8 տարի շարունակ սպասում էի, բայց այդպես էլ հետ չեկավ։ Սա ինչ է նշանակում։ Ես որովհետև ինքը վատ առողջ է, իր օրգանիզմից ներող կլեք, բայց ասելու եմ, թարախ էր գալիս, որպես կին, ես ոնց ինձի թույլ կտամ, որ ես իրա հետ ապրեմ։ Իրականում ուզում ենք հասկանալ նաև իմ համար համեն այդպես կարևոր է հասկանալ Թամարան ցանկություն ունեցել է երբևէ հանդիպել հորը, ման եկել է թե ոչ, և տեսեք թե ինչով է այս պահին զբաղված ծաղկավաճառ աղջիկը ընդհանրապես։ Դիմավորում ենք Թամարային։ Բարի երեկո, ինչպես եք Թամարը։ Լավ եմ։ Հիշում եք հայրիկին, թե տեսել եք միայն լուսանկարներով։ Լուսանկարներով եմ միայն տեսել։ Երբ եք չեք հանդիպել։ Ոչ։ Ցանկություն էլ չեք ունեցել ծանոթանալու։ Ինչու՞։ Որովհետև եթե ինքը լավ ծնող լիներ, իմ գլխին կլիներ։ Քեզ հետաքրքիր է հայրիկը ինչ պատճառաբանություններ ունի, թե ինչ չեք հանդիպել կամ ինչ է եղել առհասարակ։ Չէ, ինձ չի է։ Մեզ հետաքրքիր է, գիտես, ինչի չի եղել դա։ Լսիր, թե հայրիկը ինչ էր մեզ պատմում հանդիպման ժամանակ։ Երեխը, որ ծնվավ, էլ արդեն հնարավոր չէր, երեխին կապեց, տեսա, որ ի վիճակի չի, ասի վեկալ երեխունու կնա, երեխում վեկալա կնաց, ասի իմ երեխին ա, թե երեխին հետակա, բայց դու իմ տունը չպտի պտնես, իմ երեխին իրեք տարեկա կեղտի մեջ գրացել եք մամայիս հետ, ես եմ, մամասա, մորքուրիսա, պեսեսա, ասել եք տվեքի մերեխուն, աղջիկ երեխայա, չես կարա դաստիրակայ, չես կարա պահես, տվեքի մերեխուն ես տանեմ, պահեմ, իմ դաստիրակության, իմ հովանավորության, տակ պահեմ, մերժեց, չտվեց, իրեք անգամ փորձելա բերի երեխուքցի վրես, թողի գնա, չեմ ընդունել, դուրսը գա աղջիկա, շրջապատ աղջիկը ես, 28-29 տարեկան աղջիկա, հոգեկանը խանգարվացա, ստացալ մի անգամ էլ մի հատ տաղի հետ եկել է իմ տունը, մի անգամ եկել է իմ տունը, պահել եմ, խավար եմ ուղարկել, տաղին ուղարկել եմ, իրան պահել եմ, ասել եմ մորնասա, որ ոսկևազա թողա, աղջկա տանի, ես չեմ հրաժարվում, ոչ էլ ասենք պարմա, բայց քաշել եմ մորը։ Ձեր հայրը բավական տեղեկացված էր, բայց չգիտի ինչով եք դուք զբաղվում։ Ինչով եք այսօր զբաղվում, Թամարա։ Ծաղիկ եմ վաճառում հատով։ Երևանի կենտրոնական պողոտայում, Հյուսիսային պողոտայում, որտեղ Հուսիսային պողոտա մեկը կին Աբովյան փողոց, կինո Մոսկվա։ Մեր նկարահանումը այնուամենայնիվ ձեզ հետ շրջեց քաղաքում, եկեք տեսնենք, թե Թամարան ինչպիսին է գործի մեջ։
հինգին գատով ծախում եմ, գոյությունս պաշպանում եմ։ Ոտերում եմ, չեն արնում, ասում են, ապերջան չեն կուզում ծաղիկ, պետ չի։ Պաստորին վատ բիզնեսի տեսակ չէ մեր նկահանող խումբը ձեզ հետ շրջելու ժամանակ տեսավ, թե մոտավորպես ինչ ժամանակում, որքան գումար եք աշխատում։ Դուք չեք աշխատում, հա։ Չէ, Գորիկին եմ պահում, իր փոքրիկ տղայ։ 4-ամյա որդուն ձեր Թամարա։ Ղարիբ Քոչինյանը։ Նա է ձեր որդու հայրը։ Երբ եք ծանոթացել, ով է երեխայի հայրը։ Ղարիբ Քոչինյանը ծանոթացել եմ մեր կողքի Սարիթաղի մեջ, մի հայատի մեջ է, ըտեից եմ ծանոթացել։ Երկու վարձով ապրողներ ենք եղել։ Ես Արեպտրի էի գնում, ես Խոսքի առավոտ էթում էի, իր կունու ժամի գալիս էի, ես չգիտեի ինչը ոնց ա եղել, իրան ծանոթությունը ոնց ա եղել։ Հետո ես իմացա, որ իր կիսուրը կայնավասեց, քո աղջիկը արդեն իմ հարցն ասի, ոնց, հա ասեց, ամեն ինչը նորմալ իր հոնով անցել ա, ասի առանց ինձ ներկայանալու, որ իմ երեխեն… Իսկ դուք իմացել եք այն մասին, որ բանը բանից անցել է, ժամանակից… Իսկ ինչի չէիր ասում Թամարա մայրիկին։ Ես իմ չէի… Ինչի։ Ղարիբի հետ երկար ժամանակ եք շփվել մինչև մայրիկի իմանը։ 18 տարեկան չափազ։ Եվ որտեղ էիք հանդիպում։ Սարիթաղ։ Իրանստան մեջը։ Ներողություն տիկին, Շողիկ, դուք կապված եք որպես մայր ու աղջիկ իրար հետ։ Այո։ Այսինքն, երբ որ խնդիրներ է ունենում, գաղտնիկներ, ձեր հետ խոսում էր, կիսվում էր, քննարկում էր։ Կիսվում է։ Ձեզ մոտ լավ հարաբերություններ են, այսինքն սոցիալական պայմանների դեպքում խնդիրներ են միշտ առաջանում, չկա դա։ Չէ։ Ոչ մի կոնֆլիկտային իրավիճակ։ Վստահ եք։ Ես իր վրա վստահ եմ, չգիտեմ։ Ես էլ ձեր վրա մի քիչ վստահ չեմ, տիկին Շողիկ, գիտեք ինչի։ Մեր նկարանո խումբը, երբ որ ձեր տանն էր, խոսափողը դեռ ձեր վրա էր փակցված, նկարանո խումբը դրսում տան կադրերն էր անում վարձակալած տան, բայց խոսափողը միացված էր, ահա մենք լսեցինք ձեր շփումը աղջկա հետ, թե դուք ինչպես եք խոսում և ինչ լեքսիկոն եք օգտագործում, ինչի ինձ զարմացրեց գոնե։ Լսեք։ Շուշուտ արա, կ*ը տանես այդ այդ։ Խաղակի մելու գործի։ Հա, հիմա գնա արի։ Հթամ հետ կա։ Հա, շուշուտ արա, կ*ը լանսետի հետ ես։ Որ բեկալեր չեր էլի, տեսան։ Բեկալեր, ես բաղա� Չեմ հատում եմ, որ կեն է հատում եմ հերիքահանի կովկես, չեմ հատում։ Արա եսի հակի, նկար ես հելնըմ, նորմալ հելի այդ բոնք։ Սա նորմալ է, նորմալ է աղջկան տղամարդու սեռական օրգան անվանել, ինչի պատճառով հասկացակ, որովհետև աղջիկը չէր պահել պլանշետը, ինչը նկատել էր մեր նկարանող խումբը և քանի որ իրենք ցանկություն ունեին մեր աչքին երևալու որպես խիստ կարիքավոր ընտանիք, մենք չպիտի տեսնեինք այդ պլանշետը։ Պարոն Մուրադյան, ես ինքս որ հարց տվեցի հուզական կապվածության մասին և ավելի շատ շեշտադրումը հենց սրա վրա է դնում, որովհետև նույնացման օբյեկտ որպես մայրը, կրկնօրինակման օբյեկտ Թամարայի համար պարզ երևում է, որ տեղի չի ունեցել այս գործընթացը և Թամարան էլ իր անձին ներկայացնելու ժամանակ տեսանյութում շատ հեշտորեն արտահայտեց այն
դիմելաձևը, որ իրեն ապերեն ասում, այսինքն սա նշանակում է, որ կնոջ կերպարը, կանանցիությունը, հա, աղջիկ երեխա որպես այդպիսին ձևավորված չէ, որի արդյունքը միայն մոր հետ կապի խաթարումն է։ Դեկիր շողեք, մեկնաբանում եք ինչ որ մի ձև ձեր խոսքերը, թե։ Սխալ եմ։ Միշտ եք եսպես խոսում, հիմա կասեք ոչ։ Չէ, այտենց չենք խոսացի, ուղղակի պահի տակ ստացված։ Դեկին շողեք։ Պահի տակ, իդեպ 4 տարեկան երեխայի մոտ է այս ամենը տեղի ունենում, ու դուք պնդում եք, որ դուք եք խնամում։ Հիմա մեր եթերում փոքրիկ դադար։ Քիչ անց մենք միասին կպարզենք ինչ է տեղի ունեցել իրականում Թամարայի եւ նրա ընտրյալի Ղարիբի միջեւ։ Ինչ նոր մանրամասներ կան եւ ինչու են այս ամենին խառնված նաեւ շողիկի եղբայրները։ Թվացյալ իրականություն, որը նրանք ցանկանում են, որպեսզի մենք տեսնենք։ Իրականում ինչպիսին տեսավ ընտանիքին կիսաբաց լուսամուտները։ Ծանոթացեք այն թեմային, որը այսօր մեր ուշադրության կենտրոնում է։ Թողնելով հետևում առաջին ձախողված ամուսնությունը, Տիկին Շողիկը հենց այսպես էլ ծանոթացավ իր երկրորդ ամուսնու Կարապետի հետ։ Մի ամիս շարունակ միմյանցով հրապուրված զույգի հանդիպումները հենց հանրահավաքների ժամանակ էլ տեղի էին ունենում։ Գնում էինք ցույցի միտինգների մոտ, հանդիպեցինք Կարապետին։ Սակայն ինչպես առաջին, այնպես էլ երկրորդի դեպքում Տիկին Շողիկը հղի վիճակում վերադարձավ հայրական տուն։ Երկու ամուսնություններս չստացվեցին, երկու երեխեքս ունեցել եմ հայրական տանը։ Այսօր արդեն Տիկին Շողիկի աղջիկը ծաղկավաճար Թամարան առանձին է ապրում ամուսնուց, Ղարիբից, սակայն… Սեռական կարիք եմ զգում, մեկ-մեկ գնում եմ Ղարիբի մոտ։ Ինչու վերջ դրվեց մոր և դստեր ամուսնություններին, որտեղ են նրանց ամուսինները և ինչու է այս ամենի հետ մեկտեղ լարված Շողիկի հարաբերությունները նաև հարազատ եղբոր հետ, կպարզենք երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Ցուցարարը կիսաբաց լուսամուտներից ներս մենք վերադառնում ենք։ Թամարա, Ղարիբը շփվում է երեխայի հետ։ Ոչ։ Ինչու։ Իր մայրիկը չի թողում։ Ոչ թե մայրիկը, հրաշան, հիմա ես ասեմ։ Ասեք։ Երկար ժամանակ չէր երևում հայրը, եկավ Թամարային, խնդրեց, ասեց, Թամարա, ներողություն եմ խնդրում։ Այսինքն մայրիկը դուրս էր գցել իրան, եկել էր Թամարայից ներողություն էր խնդրել։ Մայրն էր դուրս գցել։ Այո, Ղարիբին մայրը դուրս էր գցել։ Դու ասում էիր, որ ժամանակ առ ժամանակ դուք սեռական քո ցանկությունների դեպքում հանդիպում եք։ Հա, դրանից հետո, դուք դրան դեմ չեք։ Ես դեմ եի, բայց ես չէի կարողանում իր վրա։ Ինքը կռի վերանում ու տնից դուրս էր գալի։ Պահեր աղել, որ իր այդ պահին ինքը ջղանանում, պատճառներա բռնում ու ինձ էն աստիճան պահա եղել, որ խեղտել ա։ Ես որ չկարողանամ, փոքր չի, 29 տարեկան աղջիկ երեխայա։ Լավ, Ղարիբը երեխայի հետ չի շփվում, բայց դուք Ղարիբի հետ շփվում եք սեռական ցանկությունների պատճառով։ Որքան ժամանակ եք։ Ամիսը մի անգամ։ Լավ, գոնե պրոցեսի ավարտին Ղարիբի ականջին ինչ եք ասում, մի հատ բալիկի տես, շփվի տղայի հետ։ Ասել եմ, ասում ա երեխային դեղելուց հետո ես թույլ չեմ տա մոտիկանամ իրեն։ Ո՞վ է դեղել երեխային։ Հենց ինքը։ Ղարիբը։ Ղարիբը։ Ինչ է նշանակում։ Վստահելով իրան ընդունեցի իմ տուն։ Հա։ Մենք մեր ու աղջիկ գնացինք ծաղկա վաճարի, ծաղիկ վաճառելու։ Անդեղից հերախոս, հրաժան, դաժը տվել ենք իրան, որ ասենք բան լինի, մեր մոտ հերախոս կա երեխի պահը, որ բանը պետք, զանգի ասա, որ այս բանը պետք ա, ոչ զանգում ա, ոչ էլ։ Ղարիբս երեկա տեմպալկին գրեշկայի մեջ ակցում, տալիս այդ փոքրիկ երեխայի, որ մենք տունը չենք եղել, մեր ու աղջիկ։ Վստահելով երեխայի հայր, բայց ինքը իր վստահությունը կորցնելով… Ես հասկանում եմ, որ դուք ունեք կոնկրետ շեշտեր, որոնց վրա ուզում եք դնել, բայց միևնույն ժամանակ ձեր աղջիկը շարունակում է այդ տղամարդու հետ հանդիպել։ Դե հիմա որ ես չեմ կարողանում… Իսկ միլիցիա տվել եք։ Իմ ուղերից վերա։ Միլիցիա չեք տվել։ Ումա Ղարիբին։ Ես Թամարան ուզում էր տար, ես թույլ չտվեցի։ Ինչի՞։
որ էլի թունավորի, էլի ինչ որ բան անի։ Ես երդում եմ կերե, որ էլ իրան սրանց հետո չեմ ընտունի։ Կուզի ինքը հետա չետա։ Դամարա։ Ես էլ չեմ ընտունի իրան։ Այդ դեպքից հետո։ Դամարա, հիմա մի երկու հարց քեզ։ Ինձ դա արդեն սկսեց լուրջման հանգստացնել որպես մասնագետի։ Պարբերաբար հարաբերությունները, որոնք տեղ են ունենում, ինչով են պայմանավորված, այսինքն դու ուղղակի ուզում ես մեխանիկորեն բավարարել սեռական ցանկությունը, թե զգացմունք կա։ Զգացմունք կա։ Զգացմունք կա։ Այսինքն նույնիսկ այն դեպքում, երբ որ այսպիսի սարսափելի տեսարան են նկարագրվում, դու զգացմունքը դեռ ունենում ես։ Հարաբերությունները գոնե որ ունենում եք հիմա կամ ունեցել եք, պաշտպանվում եք թե ոչ։ Պաշտպանվում եմ։ Պաշտպանվում եք։ Եվ պարբերաբար դուք այդ ձեր հանդիպումները, հա, կազմակերպում եք։ Երբևիցե բժշկի դիմել ես։ Չէ։ Դա ձեր միակ հղիությունն է եղել։ Այո։ Ոչ, հրաշյան, հիմա ասեմ, 5 հատ հանել եմ նույն այդ անձից, որովհետև ես չէի կարողանում, ճիշտ է, մայր եմ, բայց ինձ հաճելի չի, որ ես… Բժշկ գոնե բժշկի օգնությամբ, թե ձեր տան պայմաններում։ Չէ, բժշկի։ Դիմել եք բժշկի։ Այո։ Մինչև գորն են եղել այդ 5 հղիությունները։ Իսկ գորից հետո։ Գորից հետո էլ չկա։ Ես իրան ասել եմ, որ… Տիկին։ Էլ չեմ կարա, ի վիճակի չեմ, ես էլ առում։ Տիկին։ Բա ինչի էիք խափում, Թամարա, ինչի էիք խափում։ Ինչի խափեցիր հենց հիմա ինձ։ Ու ոչ միայն ինձ։ Պահիտակ շփոթվեցի։ Ձեր շփոթմունքը, հասկանում եք, ձեզ համար ճակատագրական, հետագայում նաև ձեր երեխայի համար ճակատագրական լուրջ խնդիրների առաջա ձեզ կանգնացնելու։ Դուք հիմա դա ցավոք սրտի ի վիճակի չեք ընկալելու, բայց Տիկին, խոսքս ձեզ եմ հղում։ Ձեր դուստրը այս դեպքում լուրջ բժշկական խնդիր ունի, որի արդյունքում, որի անտեսման արդյունքում, ձեր մեղքով անտեսման, այսօր այսպիսի խնդրի առջև ենք կանգնած։ Սկեսուրը շփվում է երեխայի հետ, թորան հետ, ցանկություն էլ չունի։ Ես հիմա ասեմ, հրաժան, ֆինանսապես ինքը չի կարողանա օգնի։ Հիմա լսենք եկեք նրան, տեսնենք թե դրանից հետո ինչ է ասում։ Եղել է, որովհետև հիմա պատրաստվում էր գալ տաղավար։ Ռուզաննա Քոչինյանի ղարիբի մայրիկին եմ տաղավար հրավիրում, դիմավորեք։ Բարի երեկո։ Պաստորեն, դուք եք պատճառը եղել, որ ձեր տղան և ձեր տղայի երեխայի մայրը չեն շփվել, կամ չեն շփվում, չեն ապրում միասին։ Ինչով եմ պատճառը եղել, որ ես իրանց հետ չշփվի։ Իսկ ինքը, որ եկել է մի շաբաթ իմ տունը մնաց է, մայրը բերել, ասել ենք, խոսացել ենք, ընտրել ենք, իմ ընկերուհին տունը, իմ տանը նստած, մենք միասին նստած, ասել ենք, Թամարա, եթե եկել ես, պտի նամուսով իմ տունը մնաց, դուրս չգաս, ես կաշխատեմ, թե փողոց կմաքրեմ, թե զուգարան կմաքրեմ, թե որևից է ծերունի կլվացեմ, իմ բերած գումարով պտի ապրես, ճիշտ է, Թամարա, ասա սուտա, ասա սուտա։ Ռուզան, հիմա ես քեզ ասեմ, դու սպասի, դու կանեք, մինչև քո աշխատելը, դու ինչով էիր զբաղվում, կարաս ասես, զբաղվում էիր, զիվիլանոցների մեջ խոսքի տոբրակով ամեն ինչը դնում էին, մարդը բերում էր, իմ երեխեն պտի հղի վիճակով ուտեր, ես դուրս չտվեցի, ես եմ գնացել։ Նախ ես խանութը գնացել եմ, մաքրել եմ, կարամ մարդկանց էլ ասեն, լավ, մեր օրերում սոցիալական պայմաններից ելնելով ամեն մեկը մի կերպ է։ Դուք այսքան ծաղիկ վաճառել ավելի նորմալ է համարում, քան հավաքելը շիշ կամ մնացած իրերը, որոնք կարող են օգտագործվել։ Հա, զիվիլանոցի մեջից զիվիլը բերի մեր ախենուտի։ Պետք է միջամտեմ, որովհետև ձեզ թվում է, թե դուք մշտապես ճիշտ եք։ Ձեր ամուսինը, որին դուք էստեղ անընդհատ փնովեցիք, երբ խոսում էր, ես խիստ ուշադրություն դարձրեցի իր ետևում կադրում եղած այգուն։ Այգին բացարձակ շատ մեծ խնամքով խնամված էր և մշակված էր։ Որևէ մեկը, որին դուք նկարագրում էիք էստեղ, ինքը ներեցեք, ես երբ դուք խոսում եք, ես լռում եի, Տիկին Ռոզա, որևէ մեկը չի կարող նման այգի պահել,
Ես չգիտեմ դուք երբ եք տեսել վերջին անգամ Կարապետի մայրիկին, բայց նա 90-նանց կին էր, անկողնային պարկած, դժվար թե այդ կինը կարողանար ակետից բեկետ հասնել մի հատ խնամեր այգի։ Երկրորդ, դուք անվերջ մտածելով, որ դուք ճիշտ եք, ձեր կյանքում բաց եք թողել մեծ հնարավորություններ, ապրել այդ մարդու տանը, որտեղ դուք կարող եք ունենալ, չունենալ ոչ կեցության խնդիր, ոչ ապրուստի խնդիր, ոչ տանիքի խնդիր, բայց դուք հրաժարվել եք դրանից։ Երկրորդ տարբերակը, երբ ձեր աղջկան, որին ուզում եմ նկատել, որ ամեն ընտանիք չեր ընդունի, ներեցեք, բայց դա փաստ է եւ մենք ակնհայտ տեսնում ենք դա, կինը ընդունել է իր ընտանիք եւ փորձել է իր հնարավորության սահմաններում ձեր աղջկան պահել։ Իսկ ինչի՞ չի մնում աղջիկ, ինչու՞ չեք վերում հարց, ինչու՞ ձեր թորը ձեզ հետ չի ապրում։ Ծաղիկ ծախի, ծաղիկները վերջացրու, գնանորից քո։ Բան եղել, հա՞։ Բան չի եղել։ Մարդը դե ասա։ Այդպես բան չի եղել, մի խոսա։ Սուտ մի խոսա։ Սուտ չի խոսա։ Մի խոսա։ Սուտ չեմ խոսում ես հաստատ։ Գնացիր ու գնացիր, ոչ եկավ հրաշ ջան։ Տիկին Ռուզաննա, դուք տեղյակեք, որ ձեր որդուց այս աղջիկը հղիացել է 6 անգամ, որոնցից եւ 6 անգամ։ Այո։ Այո։ 6 անգամ, ես գիտեմ 6 անգամ ումից է հղիացել, ես իմ տղային եմ ասում, գորիկը քո տղայից է, ես պահանջում եմ, դնդ թե անեք այդ երեխային իր հետ։ Դուք տեղյակ եք, որ ձեր որդին պարբերաբար հանդիպում է դեռ Թամարայի հետ։ Երբ հանդիպում։ Երբ որ ես իրա հետ այս այն բարերը, որի մերեխեն ինձ ասեց, ես իրան, ախպեր, ես անբարոյական չեմ, ով որ անբարոյական է, ես այտենց չի անի մերեխին, հարազատ իմ կրսկի տակ մեծը ծրած ու բարձ։ Լավ էլի։ Դուք քեզի մի գովա։ Դու քեզի Ռուզանջան մի գովա դու լավերը լեր լսուսա ես համբարոյական չեմ հլա միրոպես հլա միրոպես Հերմինեի տունը կանդեցի լսուս լսուս եթե դու լացնողը լեր քո աղջիկըդ իմ աղջիկը պատճառն է քո մամանը պատճառը որ ընտանիք է Չէ, քիչի ուտում քեզի, որպես մեր։ Դեր նման մարդիկ գրացել են սուտ, ասել են մայրը տամբարոյական։ Իմա, քանի հատ մարդ եկա քո դուրը թխկծրեց, ասեց ես Ռուզանի, սիրեկանն եմ, քեզ եմ ուզում հիմա էլ։ Երբ եկան ասեց։ Այ, այնքան սիրեկան ես ունեցել, թիվ չի եղել քեզի։ Դեր հաշվեմ դնեք։ Հա, էլի։ Տիկի Ռուզաննա, ձեր դեպքում էլ իրավիճակը այն հայոյանքներից հեռու չէր։ Այն ինչ որ տեսանք շողի կենց տանը, հա։ Հիշում եք վերջերս հարսը ձեր տուն եկավ։ Ահա։ Հիշում եք։ Հարս ասեք։ Բայց մենք ինչ իմանանք, ու՞մ է, ի՞նչ է բերում, ի՞նչ անում, ի՞նչ է խոսացել իրանց հետ։ Մենք լսեցինք։ Մենք նստած ես աշխատանքից եկել եմ։ Մենք լսեցինք դուք ինչ էիք խոսել։ Խնդրում եմ ուշադրությունը դեպի էկրան։ Համարի ծաղիկները։ Իրենց դեր կոմոդուշ բացում, որ մեր դուսիրում, մաքուր, ակուրատնի, կանացի տեսք ընդունես, հասկացա՞։ Ես գիտեմ տղայա, գիտեմ։ Գիտեմ, դու ինձ առաջ անգամ որ ցույց տուր, ասեմ դու տղա ես։ Հավյան ես հում ակնե դեսը։ Դա կոշի քարքի, դա ճուս, դա լված ձեր ոտը, մազերը թողնի ջերկարի, կանացի։ Ես որ ես եմ տերմ ես։ Սանրված քեզ, այդ տղամարդու շորերը թափի, մեր ու աշխի տղամարդ։ Պատահաման չեն ասում ձեզանից, մարդիցուկը լավ բանա, որդի հետ մեկ կուչեքը քարջ կարգետ կան միանց։ Ես շապա, երկորում է, կորում էշ փոխվում է։ Ինչն ես փոխվում։ Շորերը ստակից վրա։ Ասեմ կնգա շոր հատի, դու ասում ես շորերս։ Հրե կանացիք ես պայի, ոտերը թրաշի, երեսներդ լվաս, սիրում պարտադիր չի կսվես, չես մի կսվի, միա լված մի ակուրատի, մատերը ծարքի, հրտես ոչ չեն արդի քեզանից ծարեք։ Աշխատի ուտեր, շողիկի ցեղը, Բերանից կնգանք են դրանք տանջում, մեղկա, աստված սաղ աստուց կստանա։ Սարդ են ասում տարեկան կնիկա էլի, մեղկա։ Եսություն անում պատմարդ։ Հենա իրանք հաշակ նստանա իր համար ընդեղ։ Աղջի ինչ ումի անել։ Հայրակ Հայակների պակաս ոնց հասկացանք ձեր տանն էլ չկար, բայց մի տեսակ դաստիարակչական բնույթ էր կրում ձեր հանդիպումը։ Դուք խնամված կին եք ուզում, հա՞ տեսնեք։ Մասնակցում էր այս զրույցին նաև ձեր ծանոթուհին այդ ընթացքում։ Դե հիմա այդ ծանոթուհի ինչ որ է, պարոն Մուրադյան, մարդը ճիշտ է ասում։
Ինչ տեսնում է, այն ասում, ինչ տեսել է, այն էլ ասում է։ Բայց կարել էր չհայհոյել, չէ՞։ Բայց հայհոյան կուրդ է ասել։ Դուք էիք ասում, նա չէր ասում։ Ես չեմ հայհոյե, նախ։ Լավ, հիմա նոր լսեցինք, իրականում մենք ընդհանրապես հնարավորինս ծածկել էինք։ Հա, երևի մենք տարբեր հասկացություններ ունենք։ Հետաքրքիրը նաև, որ այս մարդիկ, հատկապես տիկին շողիկը, յուրաքանչյուր հարցի պատասխան ունի, կապչունի, թե դա այդ պատասխանը ինչ ձև կնչի, բայց պատասխանն ունի։ Ամեն դեպքում ես մի բան տենց էլ ինձ համար անհասկանալի էր։ Տիկին շողիկ, դուք Ղարիբին չեք ընդունում, Ղարիբին չեք հարգում, չեք սիրում եւ այլը։ Ղարիբը փորձում է ձեր երեխային թունավորի դուք չեք թողում, որպեսզի ձեր աղջիկը դիմի ոստիկանություն, ինչը համենայն դեպս հավատ չեք ներշնչում, բայց մի բան այնց անհասկան։ Ի վերջո այդ երեխան է դեղերը կերավ, թե չկերավ։ Կերելա, ոնց չկերա։ Կերելա, իսկ որ ոնց իմացաք, որ ինքը հենց դեղերա կերել ու տեմպալգի։ Որովհետև ցավազրկող տեմպալգինը պատուհանին դրած էր։ Եկա պատուհանին դրած էր, գցել են զիբիլը։ Հիվանդանոց տարել է երեխի։ Չէ, ոչ մի տեղ չեմ։ Այսինքն երեխին թունավորում են, ձեր մատնանշածով 3 հատ տեմպալգին են տալի երեխային, որը իդեպ մասնագետները միգուցե ասեն, նաև ճնշում միջացող հատկություն ունի, ու հասկանում եք, որ ձեր պատմածը մի քիչ էր, որ գորիկը չէր ուշքի գալի։ Այ անգամ հիմա դուք փորձում եք ձեր արած սխալը ձեր շատ խոսելով արդարացնել։ Երեխան, այսինքն դուք անգամ բժշկի չեք դիմել։ Չէ։ Բայց եթե այդ երեխան մահանար, ինչ գիտեիք, ինչ չէ։ Արգելին արեց մարդուն, հետաքրքիր չի ոչ մի բան։ Կներեք եկավ ինձ ասեց, ասեցի դուք գիտեիք, որ իմ երեխեն հիվանդ է։ Նրան իրա տղեն իրա տղեն հիանալի, հիանալի շատ ադեկվատ արձագանք լսեցի։ Ես ինձ դուրս գայ։ Դուք բոլորին հավասար կարիք չկա, որ խոսեք տիկին, մեկ-մեկ էլ լսեք։ Դուք նշում եք, որ պատուհանի մոտ դրած էր 3 հատ տեմպալգին, հետո տեսանք չկա ու ենթադրում եք, որ այդ տեմպալգինները լցվել է գրեջկայի մեջ եւ այդ երեխան կերել է։ Ժամը 2-ին եկել ենք երեխան դիվանի դեմը, խալի ա եղե այդ վաղ։ Հա, այդտեղ հետ տված երեխեն քնած։ Տիկին շողիկ, քիչ առաջ այդ տեսանյութը, որ նայում ենք, խոսվում էր ձեր մայրիկի մասին 90-ամյա եւ նրան տանջելու մասին։ Այսինքն տանջելը ո՞րն ենք տանջում։ Այ հիմա ես եմ ուզում հասկանամ, ուր է կինը։ Իմ մոտա։ Ձեր հետ է ապրում։ Այո։ Բայց դուք ունեք 2 եղբայրներ, ունեք հայրական տուն, ինչու նրանց մոտ չէ նոր խարբերթում։ Նրանք, որովհետև անհնար է, չեն կարա պահեն։ Չեն կարող։ Նրանց հետ հարաբերությունները ձեր ո՞նց են։ Սովորական։ Սովորական։ Հիմա եկեք տեսնենք ո՞նց են։ Մենք ձեր հարցերին, եղբայրներին բոլորին գտել ենք։ Լաուրան Հերիկնազը, ձեր մեծ ու փոքր հարցերը եւս այստեղ են։ Բարևձեք, բարևձեք։ Իրականում ամեն ինչ լավ է ձեր ընտանիքում եւ սկեսուրը ձեզ հետ պարզապես չի ապրում։ Ճիշտ է։ Իմ սկեսուրը մեր հետ չի ապրում, մեր կողքին չի ապրում, իր աղջիկների հետ է ապրում։ Բայց մեր տունը միշտ էլ անախորժություններ եղել են, բայց այդ վերջի տարիներին ավելի շատ գրեթե գիշերցերեք ամենուր այդ տանը կռիվա։ Ինչ որ կապ ունի անախորժությունների հետ շողիկը։ Այո։ Մաշենքի հարցը։ Ինչի հարցը։ Շենքի, մենք 30 տարի բնակվում ենք, ամուսիս եւ 62 տարի դեղ մեծացել, բայց այդ շենքը կտակված է, մայրը կտակել է իրան ծանրով, հիմեր դեր շենքը գրավի տակա։ Չգիտեմ, 30 տարի համատեղ կյանքում մենք փաստացի գրանցման մեջ ենք։ Չունենք ոչ սեփականություն, ոչ մի պայման, ոչ մի հարմարություն, արդեն թոշակի ենթակամարտիկ կադաստրի համար փարոս չեք ստանում։ Իսկ ինչի՞ եք դուք այնտեղ ապրում, դուք այնտեղ չեք ապրում, Տիկի շողիկ։ 13 տարի երեխա։ Մայրս նվիրատվություն արի։ Բա ո՞նց են ձեր եղբայրներն ապրում։ Դուք եւ արծով եք ապրում սեփականատեր լինելով։ Ես իրան ցանկից թեմ ուսեցի խանգարեմ։ Որովհետեւ իմ այս աղբորս կինը թող ինքը լավ ասի, էլի որ իր ամուսինը առավոտ իրիկուն արկահոլի մեջ է մտած։ Ինչ կապ ունի դա։ Դրա համար էլ ես այնտեղ չեմ ապրում, ես կարամ բարձով չապրեմ, բայց գնամ այնտեղ ապրեմ։ Ճիշտ է։ Իր խմիսկի դարդից ես չեմ էջում։ Նախքան իրենց բարձով մնալը, այս երեխան ես 13 տարի պահել եմ, բայց ինքի համար արկահոլի մեջ խրվե։ Քո երկու երկբայրները, թողո ջան։ Կարաս ասես։ Ինչի՞ մանամ, դու կիմանակես։ Ոնց եղա, որ դու տանտայի տերը դարձար։ Ո՞վ եղա։ Էդի կիսուրի տասը։ Չէ,
Հա, կիսուրի, կիսուրա, կիսուրա։ Կիսուրի տասը, կիսուր տա արեք։ Ուրա, բեր ներկայացնեմ ասեմ։ Կիսուրնա արե։ Այո։ 30 տարի է կիսուրը պայքարում, ա ինձ իմ տանես դուրս անի։ 4 երեխաներ։ Ոչ։ Ատես բան չկա սուտ մի խոսա։ Այո։ Սուտ մի խոսա։ Դուք մենակ ամուր մի խոսա, մի քեզ դաստանով հարձակվել եք իմ վրա, խանդի հողի վրա դու քենես քսե։ Միքեւ հիմա քենես քսեմ աղբորները քես տուն ուզում։ Դու տուն չունես շողիկ ջան։ Դուք որ լավ մարդ լինեիք, 30 տարի ընկել եք իմ հետևից, 30 տարի միշտ ուզեցել եք ինձ իմ ամուսնուս բաժանեք, եթե պիտի բաժանեիք հենց առաջի տարվանից, ինչի՞ չբաժանեցիք, ճահիճի գոմի մեջ եմ ապրել, ու այդ քանից հետո իրան… Սուտ ես ասում, հերիկա սուտ խոսաս, ճահիճների մեջ ես ապրել, գոմի մեջ ես ապրել… Ես պահանջում եմ ծտի բերեք նստացրեք, լրիվի ստուգեք դնամ, ով ասկիշ խոսում, ով ասկիշ խոսում։ Հիմա այստեղ եկեք դնենք միջակետ, փոքրիկ դադարից հետո մեր տաղավարում, Քիչան, շողիկը կհանդիպի նաև եղբայրներին, ինչ են նրանք պատմում քրոջ մասին։ Ցուցարարը, կիսաբաց լուսամուտներից ներս մենք վերադառնում ենք եւ ժամանակն է այստեղ նաեւ լսելու շողիկի եղբայրներին, պարոն Վարազդատն ու պարոն Ալեքսանը եւս այստեղ են, դիմավորեք։ Բարև ձեզ։ Բարի երեկո, ուրախ ենք ձեզ տեսնելու։ Ասեք խնդրեմ ձեր ընտանիքում իրականում կոնֆլիկտները քրոջ պատճառով է, հա՞ միայն։ Ասենք այդ տան հարցերն է, որ ասենք եղբորս հետ իմ հետ մայրը ժամանակին ինչ արե, ինչ չի արե, եղբորս խնդրել են, տարել են, ստորագրել են տվետը, թուղթը, բան ա եղել։ Ես երկու տվեցին տարան ստորագրել տվեցին, դրա համար երկու տարի ինձ չէր թողում, հենց ես որ գնայի ներկայան այդ դակումենտը, ես եմ պահանջել ամեն ինչը, իրանք չեն պահանջել, հենց որ տեսան իմ թղթերն արդեն օրենքով դասավորվում է, վարով դու կգաս, կնիկ չկա, հենց կինը պտի իրա հետ գնա թղթերի հետևից, վարով որ կինը տեկավ, ես չեմ գա, ուրեմն խանգարվել եմ։ Հիմա ես հասկանում եմ ձեր կնոջ բորբոքվածությունը, եթե դա 30 տարվա ուտակվածության արդյունք։ Ձեր մայրը ձեզ հետ շփվում է։ Մեր մայրը գիտեմ։ Մեր մայրը արդեն ծեր է, չի կարեմ գա գնա։ Չէ, բայց գա գնալը չի, դուք պիտի գնաք, այցելեք, տեսնեք։ Մենք գնում գալիս ենք։ Գնում գալում են։ Հա, բայց աղջիկների մոտ է։ Ետ։ Ես։ Ետ, Վարազդատ։ Ես օրական չեմ կարա այդքան գա։ Հələ մեծ տղեն ասի էլի հավատալա։ Բայ մի անգամ։ Յա։ Մի անգամ։ Հա, մի անգամ։ Մի անգամ եմ կարա, մի անգամ եմ գնա եղե։ Մեծ հարցս իր ամուսնու հետ։ Հիմա այդ եմ կարա։ Եկեք գնացել եմ։ Բայց ինքը որ ասում է ես գնացել եկել եմ, ինքը ոչ գնացելա, ոչ էլ եկելա։ Պայմանները, բայց լավ ընկերներ, մենք հասկացանք մի կարևոր երևույթ, ձեզ բոլորիդ միավորում է սերը եւ այսպես դուք շատ հեռու կգնաք հարազատներով եւ բարեկամներով։ Սարսափելին է, որ դուք իսկապես անգամ հանրակացանում էլ չեք, դուք իսկապես առնակցական կապ ունեք բոլորդ միմյանց հետ։ Դա նորմալ է։ Աննորմալն այն է, երբ դուք չեք կարողանում դրա լուծման բոլոր իրավական ճանապարհները եւ ուղիները գտնել։ Երբ ձեզ համար հանդուրժելի է, որ ունեք կասկածներ, թե հիմնավոր ինչ որ փաստեր, որ երեխային են թունավորում, դրանից հետո ձեզանից ամենից սպասելի է անգամ ինչ որ մեկի տունը խլելը։ Երբ դուք չեք կարող, տիկին, բոլորին զուգահեռ խոսեցիք, հասկացանք։ Թողեք մենք էլ երկու բառ ասենք։ Եթե ոչ տղամարդիկ, ոչ կանայք, ընդ որում նրանք միմյանց ամուսիններ են գալիս, որ կանացկանում եմ, չեն կարողանում մտքերը խմբավորել եւ լինել նույն արտության վրա, այն դեպքում իրենց վեճը նույնն է եւ ունուն նույն բնականային խնդիրը։ Եվ երբ բացարձակ լուրջ մտավոր խնդիրներ ունեցող երեխայով ընդհանրապես ոչ ոք երբևէ չի զբաղվել։
Եվ հիմա եթե դուք ասեք, որ սա ամբողջ պատասխանատվությունը քաղաքացիների վրա է, ես շատ խիստ կբարկանամ մեր բոլոր փորձագետների վրա, որովհետև նման խնդիրներով մանկապարտեզից, համայնքից եւ դպրոցից պետք է զբաղվի պետությունը։ Թամարա, դու դպրոց գնացել ես։ Միջև 5 Տիկին Ռոզա, ինձ համար այնուամենայնիվ անհասկանալի է, ձեր տղայի մասին որևէ խոսք չգնաց, ուր է ձեր տղան, ինչով է զբաղվում։ Մեր տղան առանձին է ապրում։ Այսինքն ձեր տղան ևս չի ուզում ձեզ հետ որևէ կապ ունենալ։ Չէ, կապեր ունենք, բայց ամուսնացած է, ունի երկու երեխա, ապրում է Զոնքաթի մոր տանը։ Տիկի Շողիկ, ինձ մեկ էլ մի շատ կարևոր բան է հետաքրքրում։ Այսքան սուտ եւ կեղծիկ բացահայտվեց ձեր անձի շուրջ, այսքան քննադատություններ լսեցիք, հիմա որևէ կերպ ձեր զգացումը փոխվեց, ի՞նչ եք զգում դուք։ Մեղավորություն, ամոթ, կազմ այդ զգացումի մեջ։ Խիճկա։ Ամաչում եք ինչ-որ բանի համար, ինչի համար եք ամաչում։ Այսքան պատմություններից ի՞նչը կարանացնեք, որի համար հենց հիմա ամոթ եք զգում։ Ես իրենց պահով ամուտ չունեմ, ես ամուտ ունեմ իմ երեխի պահով։ Իսկ առհասարակ ունեք, առհասարակ ունեք, մենակ իրենց պահով չունեք ամուտ։ Հա։ Հա, իսկ առհասարակ ունեք։ Այո։ Լավ, ներողություն, ասեց երեխայի պահով միայն ամուտ ունեմ, ի՞նչն է ամենաամոթալին դրա մեջ։ Ամոթալին նա է, որ իմ երեխեն ինձ տրորելով պահը գալիս է, գնում է իր ամուսնուտուն։ Այսինքն բայց դու քանի զգացում ես, սա մեղադրանք է նորից։ Ամոթի զգացում կունենայիք այն դեպքում, երբ որ ասեք, այո, ես ամանչում եմ, որ այդքան էլ իմ մայրական դերը ֆունկցիան չեմ կարողացել կատարել, իմ երեխայի ճակատագրում ինչ որ բաներ չեն ստացվում։ Դե ես արել եմ, իմ հնարավորությունները։ Միրոպետ, իսկ դուք ի՞նչ եք արել միջև հիմա։ Ձեր երեխան ի՞նչ օրինակների մեջ է մեծացել։ Դուք տեսեք, քանի ուղղությամբ դուք ունեք խնդիրներ, եւ ոչ մի հարցում դրական լուծում չկա։ Ձեր երեխան հիվանդ է, բարեկամների հետ խայտառակ հարաբերություններ են, խնամին էլի ձեզ հետ լավ չի։ Իսկ ո՞րն է ձեր, դուք որտեղ եք արել դրական բան, ո՞րն է ձեր կյանքում եղել մի բան, որը ձեզ առաջ կտարի։ Կարող եք պատասխանել։ Տիկին, Տիկին Ծատուրյան ջան, չի կարող պատասխանել, որովհետև մեղքի զգացում էլ չունի։ Եթե մարդը չունի մեղքի զգացում, այս պայն հիմա ուզում եք հարցը տամ նորից պատասխան չստանա։ Այս պատմությունը դստելուց, այո, գոնե 1-2 իրավիճակ, որտեղ որ ինքը իրեն մեղավոր զգա, հասկանա, որ իր մեղքի բաժինը կա, այսուհետ ինչ կարող է անել, փոխել։ Դա կդառնա իր զարգացման հիմքը, եթե զգա, բայց չկա։ Բացի դրանից մի կարևոր հանգամանք, մայրը չի, միջև մա չի ընկալել մի շատ որ փաստ ասում է ինքը ինձ տրորելով է անցնում առաջ։ Տիկին, եթե մարդը ունենար առողջ մտածելակերպ, ընդհանրապես նաև հոգեկան առումով էլ առողջ։ Մայր ինքով է մեղավոր։ Ես ձեզ չեմ մեղադրում, ես ասում եմ, որ դուք ասում եք ձեզ տրորելով, նա ունի բուժօգնության լուրջ կարիք։ Ասեմ ավելին, ես ժամանակ ունեցա տաղավարից դուրս գորի հետ շփվելու, դուք ասեցիք, որ գորը խնդիր չունի, ձեզ ասեմ, գորը ևս ունի խնդիր։ Եվ Թամարայի վերաբերմունքը գորի հանդեպ ևս բացակայում է մայրական որպես վերաբերմունք։ Թամարա ջան, ես շատ երկար դիտարկեցի, ուզում եմ ասել նաև ձեր մորը, հա, որ ինչպես դուք եք Թամարային տվել սերը, այնպես էլ Թամարան է տալիս գորին սերը, անկախ նրանից, որ երեխան անդադար, ավելի վատ, այո, երեխան այնտեղ գոնե մայրական կերպարը անկախ սրկված լինելով իր ֆունկցիոնալ նշանակույթ, գոնե կնոջ կերպար ենք տեսնում, իսկ Թամարայի տարբերակում այդ կերպարը լրիվ աղավաղված է։ Ընդ որում երեխան անդադար, մորն է դեպի ձգվում։ Ես շատ եմ ասել, որ ունես տղա երեխա, շորի բանը փոխի էլի, աղջիկա հակուստ։ Դա բարերով չեն ասում, դա բարերով չեն ասում։ Խնդիրս թե ինչու մականում, այ մենք բոլորս նստած փորձում ենք թե խորհուրդներով, թե ինչ որ կերպ աջակից լինել այս մարդուն, այս մարդու միևնույնն է, ինքը չի փոխվելու, ինքը իր կյանքում իր առօրյան ոչինչ չի փոխելու, ընդունեք, որ ճիշտ եմ ասում, ավելին, եթերից հետո դուրս կգաք, մի քանի քաղցր խոսքել մեր բոլորի հասցեին կհնչեցնեք, ես ինչ մի եւ այլը, հավատացեք, որ տենց է լինելու։ Ինչ որ ասվում է, ասվում է ձեզ համար, ձեր երեխայի համար, ձեր թոռնիկի համար, ձեր չստացված կյանքը փորձել ինչ որ կերպ, գոնե այնպես անել, որ հետագան գոնե ձեր այն փոքր 4 տարեկանը փորձի նորմալ եղածից նորմալ դաստիրակություն ստանա։ Իսկ ձեզ համար միևնույնն է, դուք չեք էլ լսում, դուք առհամարած ունեք բոլորին։
Տիկին Շողիկ, ամենակարևորն այն է, որ դուք ցանկացած իրավիճակում ունեք ձեր դիտակետը, որտեղից ուրիշ ոչ մեկի կարծիք դուք հաշվի չեք առնում։ Դուք ունեք ձեր պատմությունը, որը ուզում եք մյուսները պարզապես ընդունեն։ Ձեր պատմությունը իրական պատմության հետ բացարձակ կապ չունի։ Բերեմ մի օրինակ։ Դուք ինձ ստեցիք հենց առաջին րոպեից, ասելով, որ դուք ունեցել եք երկու տղամարդ։ Քանի փեսա եք ունեցել։ Քանի փեսա։ Քու հաստել։ Քանի անգամ ես ամուսնացել։ Օ, ես երևի վերջին սխալս այսօրվա թողարկման թույլ տվեցի ինձ։ Ներեցություն։ Ես հրահրեցի հերթական կռիվը, ներեցություն եմ խնդրում դրա համար ու թույլ տվեք ավարտել այսօրվա թողարկումը, որովհետև բացի գոռոցներից այս ընտանիքում կոնստրուկտիվ որևէ որոշման հնարավոր չէ հանգել։ Սա կիսաբաց լուսամուտներն են, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։ Կիսաբաց լուսամուտների YouTube-ի ալիքը շարունակում է աշխատել ձեզ համար։ Եթե դեռ չեք դիտել մեր վերջին թողարկումը, ապա սեղմեք այստեղ։ Ժամանակն է բաժանորդագրվելու, եթե բաց եք թողել այդ հնարավորությունը առաջինը տեսնելու համար մեր բոլոր տեսանյութերը։ Բաժանորդագրվեք ալիքին սեղմելով այս կոճակը։